Քեզ եմ Աստված աղերսանքս հոգով արտահայտել համարձակվում։ Դուրս թափել ցավս ու ողջտանջանքս, ու այս ամենի մեջ մխիթարանքս հենց դու ես, որ կաս այս աղոտքում։ Երջանկություն է ինձ առջևդ խոնարհվել, ու ողջ էությամբ ցանկանալ թաքնվել բոլոր հոգսերից ու խնդիրներից, ու դառը լացել ու արտասվել արհավիրքների իրաժանությունից։ Սիրտս գիտես, Աստված իմ Տեր, որ ինձ համար ամենից վեր, բոլոր գանձերից ու հաճույքներից զատ, լինել քեզ հետ մի կարճ ակնթարթ, ու սրա հետ հավասար ոչինչ չի կարող լինել, աղերսանքով եմ այս մասին խնդրում, ու դառը լացով մտաբերում, ու ոչ չարտասվել, ոչ չհառաչել, ազատ մի գերի, ազատություն, որով չես գերի, ու երկրի վրա ես որդի եմ գերեվարված ժողովրդի, ցավն ու սովորական է արդեն դարձել ինձ, որի հետ սովորական է կյանքը դառնացած, ու բեկորները մանկության օրերի մնացին որպես մի հուշ անցյալից, արշալույսի նման երկնքում չծագած։ Բայց մի բան ես չեմ հասկանում, թե ինչու են ոմանք ուզում խլել, պատռել ու փչացնել իմ բերկրանքը, իմ մի վերջին խրախճանքը, երբ աղոթքով դեպի երկինք քեզ է թռչում իմ սիրտ ու միտք։ Բայց թույլ չեմ տա ես և ոչ ոքի ինձնից խլի գեղեցկությունը մեկ աղոթքի, ու կողքրտման տակ ոտքերի ուրախությունն իմ մի վերջին իշխանության դաժան կամքին չեմ զիջի, ես չեմ վաճառի։ Գերի եմ մարմնով, սակայն ոչ հոգով, իսկ մարմինը միշտ էլ հողին է դառնում, դու եղիր դատավոր իմ այս գործով, քեզ է հոգին իմ պատկանում։ Քո մեջ են իմ բոլոր երազանքները, ու իմ այս կարճ վայրկյանները, ինչը կարող է լինել առավել, երբ ծնկները տես շտապում ծալել, հաղորդակցության հոգով ծարաված, ոտքի ես կանգնում զորություն ստացած։ Քեզ իմ Աստված, քեզ իմ հոգին ու գաղտնիքները սրտիս կբացեմ, արի ներկայություն տեմ ուզում կրկին, որ ողջ սերը քո շոշափեմ։ Գուցե չեն եղել աղոթներ արված, ինչպիսին սա էր իր եղած դարում, բայց ժամանակի ուժով չի ծածկված այն, ինչ երբեմն գոռում է ներսում։ Ով կարող է հոգուդ խոշտանգված, հոգուդ ուժասպառ ու տանջված ասել, թե որքան շատ է փոխանցել Աստված ճակատագրով քո, ով Դանիել։ Դու գնահատել ես այն աննկատը, այն աննախանձելին ու հասարակը, հասարակ պահը Աստծո հետ շփման, սրա մեջ կարողացել ես դու շնչել նրան, կարողացար այն, ինչը շատերը չեն կարողանում, որ բոլորին չէ հենց այնպես դրված, թե ինչպես է հոգին մոտենում Աստծուն, և ինչպես է հոգուն մոտենում Աստված։ Բայց դու չգիտեիր գուբի մեջ այդ սուրտ կենթայների կողքին ահով սարսափած, որ պատնեշի միջով դարերի անցած կնայի հստակ հասկացողությամբ եկեղեցին սուր, ու հալածանքների առջև ելած հանդիման կբռնի դեպ Աստված եկող նեղ ճամփան, և իդեմս թույլ ու անկարողների, բայց և ներսևանց քեզ նմանների, նրան պահպանել կհաջողվի այն, ինչը տրված է մխիթարելու, խրատական խոսքի մեջ մեզ հաստատելու։ Ամենը, ինչ կտրում է մեզ աշխարհից ունել։ Իսկ թագավորը ինչի համար է լացում դառնապես, արդյոք նրան էլ է վշտանալ տրված, միթե փախնում է քունը իսկապես արթնացած խղճի խայթոցից դրթված, ահեղ տիրակալիտ միթե վայել է լացել ինչպես երեխա գրկի, քեզ ում հսկա գավազանը պահել է իշխանության տակ մի ամբողջ երկիր, քեզ հառաչել ինչպես լուծի տակ տանջվող ծառա, ում ճակատագիրը աննախանձելի սև է այնքան ու անախորժելի, բայց ինչ որ խավար ու հեռավոր բանում քեզ այնքան նման, միթե հառաչելով հիմա իմացար անխիղճ էությունը դու ճշմարտության, արդյոք լացելով հիմա հասկացար, որ արցունքները ծով հպարտության շատ քիչ քանակով համտեսել է պետք հասնելու համար փառքերին ունայն, թույնի զորություն ունի այն իր հետ, հաճույքով կսպանի հոգու մեջ նա այն, ինչն արժևորել կյանքի պես է պետք, և ինչ որ կյանքը բերում է իր հետ, ինչն ընկերություն ենք պարզապես ոչում, որն այնքան երբեմն չի գնահատվում։ Չնայած մենք չէ, որ պետք է դատենք, թե ինչու են ոմանք սկսել մեղանչել, բոլորս ենք մեղավոր, ու որքան էլ ուզենք խիղճը թույլ չի տա ճիշտը թաքցնել, բայց դու տես, արդեն արևելքում երկինքն է կարմրում, նայիր, իսկ ընկերդ փոսում կենթանի է գուցե, վազիր, վստահությունն ու հույսը թող քեզ նորից կենթանացնեն,
Թող ուրախությամբ հիշի միտքը, որ Աստված վահան է ու ապավեն։ Աչքերի առաջին է գուբն արդեն ահա, բավական է քեզ դառնորեն հառաչել, ու մի ամաչիր բարձր բղավել, լացով գորալու մեջ ամոթ բան չկա, չկա դրանում ոչ մեղք, ոչ ամոթ, հոգիդ դատարկիր հիմա բերանով, մթության մեջ գուբի անողոք, ուր ես, որ սիրում ես դու Աստծուն, ասա, կարողացավ փրկել քեզ նա, ում հավատարիմ է իր ամեն ինչում, ում նվիրված է իր դու անխնա, ում գնահատեցիր առավել կյանքից, առավել ամեն ուրախությունից ու չվախենալով մինչ գուբը հասար, փրկեց քեզ արդյոք ու Աստված, ասա, այստեղ ընդգծեմ ես ընդհատվելով, որ շատ դժվար է նկարագրել հանդիպման պահն այս միայն հանգերով, առավել հեշտ է միտքը փոխանցել, գուցե եւ ոչ հենց բառացի, բայց ազդեցիկ է պահն այս չափազանց, որքան ժամանակ ու ջանք դրեցի բանաստեղծության մեջ իմ այս թարգմանած, բայց միևնույն է, այս ասմունքով չես փոխանցի ոչ կատարվածը, իսկ կանչի մեջ իր ցնցվելով, ես կենթանի եմ եւ կենթանի է իմ Աստվածը, դե հիմա եկեք ու ինձ ասացեք, դուք որ պատասխան ինձ լավ գիտեք, միթե Աստված իրեններին կմորանա, միթե կթողնի իրեններին նա, ում մեջ է սերը, երջանկությունը, ու ով թե ջրով ու թե կրակով կգնա անգամ, բայց նրա հետ է իր զորությունը, ով չի ծառայող կամ քին սեփական, թող այս խոսքերը եւ նա հաստատի, ով փորձության մեջ զորանալ գիտի, թող այս խոսքերը հիմա առկայծի ու թուլացածներին շուտով նորոգի, իսկ օրերն անցած հիմա ներկայում հայտնում են խորուրդը մեզ համար գրված, ու չհոգնելով կանչում են, կանչում դիմավորել մեզ նոր օրը սպասված, ինչ այն կբերի մենք չենք իմանում, գնահատելով ժամանակը թանկ, հաճախ ենք Աստծուն մենք աղաղակում, որ խոնարհվենք իր հզոր ձեռքի տակ։ Okay.